Mırcınım ece çıkam. Çıkam ne eva sonuç. Çıkam ne evan rotsi inkerim ece vos geç. Armatim ece çıkamız. Yev mırkim ece çıkam. Çıkam hanum pırkutyan ınkaznelim ece ankam. Çıkam sahok pahin ece. Yev darim ece marti. Kartes hankçumam sarcel darutyan ece. Takardi. Լուր մաշվում եմ ընտան մեջ, եղբայրներից մեջ բազում, ստոնետներից մեջ անգամ ինչ չեք գտնի երազում։ Էլ չեմ ձգտում դեպի վեր, և ոչ էլ վար, խորության, ամփոփվել եմ ես արդեն բնակայտի մեջ ունայ։ Ծաղկամանիս թաղարում հողն է տնքում պապերիս, ուր ծաղիկներն են աճում ատելությամբ օրերիս։ Նրանք խնդունչ են թեև և վերքերն իմ չեմ բուժում, բայց թողնում եմ, որ հանգիստ գոյատևեն մշուշում։ Պատի, հասու չես, թե այն որքան բարակ է, դու ունք չես դնում ջրիշ առաջին, զի գիշերներով քո ականջները ձայներին են պարշ։ Մի հենվիր պատին,
Գաղափար չունես, թե այն որքան է փտած։ Կոպիտ են քո մատնածայրերը, չեն զգում ճաքերը նրբին։ Մի հենվիր պատին, գիշերով անգամ, քո նինջը խորունգ է սաստիկ, անզգա է սիրտդ, չես որ սա ազդանշանը։ Մի հենվիր պատին, չի լինի նախազգուշացում, և այն փուլ կգա։ Երկար վազեցի, ոտնահետքերս ձյունը պահեց իր հիշողության մեջ, ջիլ առ ջիլ ծանրացախուն ջանքով, վասկ խելակույս դեպի դաշտերը, դարները դեպի ու անտարները, հեռու մարդկանցից։ Հետո թափարիք ու աստանդական ու մեն ու մենիք, սիրաբանեցի ես բնության հետ, որ մոլեգին էր, բացահայտեցի ինչն ինչոց է, աշխարհ պարզունակ, ուր գիտակցումս, թե ինքդ բարդ չես, և վայրնացը, ինչ իրական էր այդ խենթությունը, կոնկորնում է ես գայլերի հետ լուսնյակ գիշերով, աստված է, ով մեզ ստեղծեց այսքան մոտիկ իրարու,
Եվ անհուսոր են այսքան միայնակ։ Ինչ ես ունեմ, չեմ ուզում կորցնել։ Սակայն ուր լինում եմ, չեմ ուզում մնալ։ Սակայն ինչը սիրում եմ, չեմ ուզում թողնել։ Սակայն ինչը ծանոթ է, էլ չեմ ուզում տեսնել։ Սակայն ուր ես ապրում եմ, չեմ ուզում մեռնել այնտեղ։ Սակայն ուր էլ ես մեռնեմ, չեմ ուզում, որ հենց այդ տեղը լինի։ Ուզում եմ մնալ այնտեղ, ուր ես չեմ եկել։